Ներկայացվող գողությունները կատարվել են նախորդ, բացահայտվել այս տարի։ 13 դրվագ է։ Առաջինի վերաբերյալ ոստիկանության Գառնիի բաժանմունքում ահազանգը հնչեց 2014-ի օգոստոսին։ Քաղաքացին հայտնում էր, որ ամառանոցից գողություն են արել։ Նույնաբովանդակ ահազանգերը հաջորդեցին իրար, գուցե էլի շարունակվեին, եթե բացահայտումն ուշանար։ Մեր կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում օպերատիվ ճանապարհով ձեռք բերեցինք տեղեկություններ, որի արդյունքում մեր տեսադաշտում հայտնվեցին գողությունների մեջ կասկածվող անձինք, որոնք բոլորն էլ Գառնի գյուղի բնակիչներ էին։ Հինգն էին, չորս անչափահասները ներկայացվեցին, իսկ խմբի չափահաս անդամը բերման ենթարկվեց ոստիկանության Կոտայքի բաժին։ Գառնեցի պատանիները գործել էին միասին։ Դա են փաստում 14-ամյա Վարդանի, 15-ամյա Տիգրանի, 16-ամյա Գրիշայի և 15-ամյա Արբակի խոստովանական բացատրությունները, բայց 18-ամյա Կորյուն Հակոբյանը գողություններում իր դերակատարումն այսպես բնութագրեց. Ես այդպես բան չեմ արել, կապ չունեմ։ Ոստիկաններին հաջողվեց նրանց հանցավոր գործողությունները փաստերով հիմնավորել։ Քրեական գործ է հարուցվել Քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի հատկանիշներով։ Տղաները ստորագրության բաց են թողնվել։ Քննությունը շարունակվում է։